Երեկ ավիր էրա, քամի, կարկուտ բռնեց, ամբողջ կրիչները, տները, սաղ ավիր էրա, քանդ էրա սաղ։ Մկա էս անից, էն անից, ջեշտակ ճարեք, իրեք որ կրիշը փակեն, չկա թավրներս։ Էսա տունն լրիվ կրիշը սենց ստրաբիլներով տարերա։ Ամբողջ Աբարան ավիր էրա, ցավը տանի։ Իսկ մեր էդ հարևանի տղեն, բանը, ամբողջ վենաներն ջարդերա շուշեն, մտերներ սաղ վենաներն փրթերա, մոր, տղի, ոնց որ ասելու են մեծական խոսքին, վիշապի քամի է էս, վիշապի պոչա։ Եթե ճիշտ հաշվարկ անեի, ռեալ պատասխան ունենայի, կասեի ինչքան, բայց մոտավորապես ասենք որ ամեն մի, ասենք, բնակարանը 1,5 միլիոն դրամի կարգի, եթե ուզենաս տանիքը սարքես։ Քանի բնակարանի մասին ա խոսում։ Այստեղ մերը 4 աղբոր բնակարան։ Տան էինք, կարկուտը խփեց, մեքենան կանգնեցրեցինք ստեղ, որ չջարդեր, վերջում էս բոլորը տանիքից մտանք ներս։ Ելանք տեսանք, լրիվ նստվել է գետին։ Մի 5 րոպե քաշել է երևի։ Ավել չէ։ Ներսը չէ, ներսը վնաս չի տվել։ Ներսը զիբիլն է մենակ, ինչը որ կոտրվել, քամին լցրել է ներս։ Մաքրենք, որ տեսնենք ոնց ենք նորոգում։ Դե ինչ օգնեցին կօգնեն, որ չօգնեցին ինչ կարանք անենք, բողոքելու տեղ չունենք։ Լավ կլինի որ օգնեն։ Մեքենանին։ Չի վնասվել։ Վնասվել է, ոնց չի վնասվել, նկարի եթե ուզում ես։ Այլիներն ա կոտրել։ Էս մեկը վերանորոգել են։ Էս լցվել է ներսը ապակիները։ Պայթել է։ Էս ա կոտրել։ Դուք այդ պահին որտեղ էիք, ինչ տեղի ունեցավ, ինչ կատարվեց։ Հայրիկիս կողքը։ Բանը։ Նստած էր հայրիկը։ Չէ, լուսամուտը բացվել էր, քամին բացել էր լուսամուտը, լուսամուտը ձեռքով պահել էինք։ Հա։ Կտուրը որ քամին քշեց տարավ մեր տան հետևի մասը, բան, շենքի վերևի 5-րդ հարկից փայտը միանգամից սենց մտավ տան մեջ էլի։ Հա, ու այդ մեխերա վնասեց հայրիկին։ Ձե այն ամենադեմը սենց տվեց հայրիկիս ձեռքին էլի։ Բալկոներ օգտագործում ենք, կան չօգտագործված իրեր որ պահել ենք, ամբողջովին, ասեմ, սենց, ուրեմն ծառը մտավ ներս, հնա կես երեք թափել եմ, կեսը մնացել է։ Թոռնիկներիս հետ ստեղ ենք, երեխեքի վրա եկավ ամբողջովին ապակիները, սենց մի խոսքով լրիվ ինչ կա, սենց տեսել ես, երեք խառնեց, սենց ֆրծրեց ու տարավ, թե ուր չգիտեմ։ Այտենց վնասվավ, շատ վախեցան երեխեքը, շատ։ Ես նկատեցի հեռվից ծառից որ գալիս էր, ճիշտն ասած, ասի ուզում եմ նկարեմ, մեծ թոռնուհիս շատ վախկոտ է, ասաց տատ, ես վախենում եմ, մի նկարի, ինձի գրկի։ Ես մինչև իրան գրկեցի, լրիվ փակ էր էս դռները, ամբողջովին բացվեց, ծառն էս մտավ, ու ինչ կար չկար հավաքեց տարավ։ Ծառ, մեծ ճյուղ, այ սենց հաստ ճյուղ էս եմ գցել ներքև, երեկ մաքրել տարել են։ Երեկվանից մաքրում եմ, չի պրծնում։ Որոնք որ եվրո են ճաքել է, բայց էսի լրիվ ամբողջովին կարաք ներսից նայեք, լրիվ կոտրված է։ Էս դուռն էլ էր փակ, էն մյուս դուռն էլ էր միջանցքի փակ, այ սենց ճյուղով եկավ երեխեքի վրա, ապակիները հետը։ Երեկվանից մաքրում եմ, չեմ հասցնում պրծնեմ։ Ամբողջովին ջարդվել է։ Տանիքը պետք է զարկվի արևայինը, այնակ արևայինը 1,5 միլիոն էր, 5 կիլովատ։ Գարաժի կրիշն է բան արել, պոկել բարձրացրել է։ Այդքան է։ Եկեք պատուհաններն էլ ցույց տամ պոկած։ Էս հատվածը է եղել։ Դե կինս ասում է, խուճապի մեջ էի, ես չգիտեի մենակ տանը, ասում է, վախեցա, չգիտեմ, չեմ պատկերացնում ինչ էր կատարվում։ Էս լուսամուտները խփել բացել է, ու բան ա արել, էսի, ինչ որ բան խփել ջարդել է, էս ամբողջությամբ պոկված են, թուլացած։ Էս էլ են լուսամուտներ, երևի էս որ խփել ջարդել է, սկվազնյակից տվել ու բան արել, էլի։ Էս ճաքերը նոր են առաջացել։ Վերջի հարին եմ ես։ Էդ որ ցախ կրիշը տարել է։ Մեկ։ Կրիշում ես գործիք ունեմ, շատ գործիքներ ունեմ։ Կարաք ելեք նայեք, սաղ էդի ջարդը ավիրել է։ Մեկ։ Տաք ջուրը որ կա կրիշի, էդ որ օգտագործում եմ, էդի ջարդել է։ Ու կրիշն է ջարդը։ Ընդհանուր ինչքան վնաս պատճառած կրիշը։ Մինակ 400 000 տաք ջրին եմ տվել։ Էդի իրա ես եմ տվել այդքան։ Մնացածը շատ է, չեմ կարող ինչքան վնաս։ Ամեն գործիքը կփոխեն նրանք։ Ես հենց տունի, լուսամուտներ բռնի, որ չջարդեն, ինքը կողմից ես ազի բռնեցի, որ տունը չմտներ քամին։ Սա ջարդել է։ Այն կողմից է կարակ նկարեք, նայեք։ Այս նկարում են, չգիտեմ, ես կրիշն եմ սարքում, նորից չէ, ոչ լուսն ունենք, ոչ գազ, գոնե այս զապրավկան եմ բերեմ երեխեքի համար։ Քանի հոգանոց ընտանիք։ 6։ Պատուհան բանել է ջարդել։ Չէ, պատուհանը մի հատ նա փոխել եմ, դե հեչ։ Կարևոր, հա, տաք ջուր սա պետք։ Չէ, դե եթե աղտել է, պիտի իրանք բան անեն։ Իրանք ով։ Պետական ինչ որ է, իմի ես չեմ կարող ասել ով անելու էդի։ Դե աղետ է, չէ, իրանք օգնեն։ Եթե չեն օգնում, չեք նկարում։ Էդ եմ ասում, նախօրոք։ Պետք է օգնե, որ ջարդը ջարդվել է։ Եթե որ գազ է բերել, որ եղկին ճաշ է բերել։ Ոչ լուսն ենք, ոչ գազ, ոչ մի բան։ Իմի որ կա կոֆե չեմ կարող դնել ձեզի։